Ճիշտն ասած, ամեն անգամ, երբ մայիսի տոներ են, անկախ մեզնից մենք տարբեր տեսակի խոհեր ենք ունենում, իրարամերժ, հակնդեմ, ի վերջո մայիսը հաղթանակների ամիս է եղել մեր համար, ճակատագրով այդպես է, եւ այդ հաղթանակները այդուամենայնիվ զուրկ բերկրանք չեն պատճառել, այլև նաև այն տրտմությունը, այն վիշտը, այն մակարոնների հիշողությունը, որ ունեցել ենք միջ այդ հաղթանակները. Հազարավոր, միլիոնավոր մարդկանց հայրան գնով են նվաճվել այդ հաղթանակները, և տխրության և ուրախության այդ պորտկումը, հիշատակի խոնարհումները, հաղթական դրոշի ծածանումները, ինչ որտեղ համընկնում են իրար, և մենք ձեզ հետ միասին, հարգելի բարեկամներ, կամա-կամա մտորումների շարանի մեջ ենք ընկնում։ Եվ այսպես մոտենում է մայիսի 9-ը։ Առաջին, իհարկե, մենք հիշում ենք հայրենական մեծ պատերազմը, որի հաղթական համազարկերը հնչեցին 72 տարի առաջ, արդեն շատ քիչ վետերաններ կան, հատուկենտ, նրանք, ովքեր այն ժամանակ 20-25 տարեկան էին, հրավառ երիտասարդներ, երիտասարդությունը պատերազմում սպանած, զոհած մարդիկ, ովքեր եկան և ուսները դեմ տալով սկսեցին տնտեսությունը զարգացնել, հզորացնել երկիրը։ Մենք պարտական ենք նրանց, քանզի ֆաշիզմի դեմ տարած հաղթանակը դա մարդկության, բարոյականության բարու հաղթանակն էր, ձեռք բերվեց միլիոնավոր զոհերի գնով։ Երևի թե չկա մի հայ ընտանիք, որ իր մասնակցությունը բերած չլինի հայրենական մեծ պատերազմում, և շատ քիչ ընտանիքներ կան, ովքեր զոհեր չունեցան կամ անհայտ կորածներ չունեցան, մեր տատիկ մամիկները մինչև խորձերություն, մինչև հիմա այդպես էլ սպասեցին իրենց եղբայրներին, ամուսիններին, հույս ունենալով ու փայփայելով այդ հույսը, թե մի օր կարող է գոնե լուր ստանան, եթե անգամ նրանք չեն վերադառնում։ Փառք նրանց, ովքեր կրեցին այդ հաղթանակը, դա իրապես մեծ մարդկային, մեծ զոհերի գնով ձեռք բերված հզոր հաղթանակ էր։ Եվ իհարկե մեր ազգային տոները, հատկապես Շուշիի ազատագրումը, իդեպ այս տոները աչքի են ընկնում իրենց հոբելյանական տարեթվերով, բանն այն է, որ և Շուշիի ազատագրման և Լեռնային Ղարաբաղի պաշտպանական բանակի ստեղծման 25 ամյակներն ենք նշելու մայիսի 9-ին, իսկ մինչ այդ մայիսի 8-ին երկրապահի օրն է։ Ես ուրեմն սրտաց շնորհավորել բոլորին այդ առիթներով, և խոսել այս անգամ ոչ միայն ցնցագին այն զգացումների մասին, որ բերել է հաղթանակը, այլև եկեք անկեղծորեն կշրադատենք հաղթանակի գինը, դա պահպանելու մեր ունակությունը, հաղթանակներին արժանի լինելու, սերունդ կոչվելու պատիվը։ Ես հիշում եմ, երբ որ նշվում էր հայրենական մեծ պատերազմի 30-ամյակը 1975 թվականին, գաղտնի կերպով մեր շրջանում տարածվում էր մի գիրք, դա այն ժամանակ արգելված հեղինակ Սորժինիցինի պատմվածքների գիրքներ, և ահա այդ պատմվածքներից մեկում հեղինակը բանավիճում էր իր լիրիկական հերոսի հետ, հերոսը հարցնում էր հեղինակին, արդյոք ճիշտ կլիներ, եթե ֆաշիստները հաղթեին։ Հեղինակը պատասխանում է, ճիշտ չէր լինի, եթե ֆաշիստները հաղթեին, բայց ահա ես քայլում եմ Լենինգրադի Նևսկու պողոտայով, տեսնում եմ փող մուրող մեկին, ում պիջակի տակից երևում է հայրենական պատերազմի մասնակցի շքանշանը։ Եթե ֆաշիստները հաղթեին, շատ վատ կլիներ, բայց նրա հաղթող զինվորը փող չէր մուրա։ Կարծես թե շատ տրամաբանական է, իրապես հաղթող զինվորը փող չէր մուրալու, հաղթող զինվորը պետք է հպարտ լինի, երջանիկ ապրի, չէ որ նա կրել է այդ երջանկությունը, չէ որ ինքը իրավունքը ձեռք է բերել արյամ։ Ցավոք, թե այն տարիների խորհրդային, թե մեր նորօրյա պատմության մեջ մենք ականատես ենք լինում այն բանի, որ մեր հաղթող զինվորները այնքան էլ սոցիալապես լավ չեն,
եւ բարոյապես էլ միշտ էլ ընկճված։ Ես կցանկանայի, որ մենք մեր պետությունը, մեր կառավարությունը, մենք ձեզ հետ միասին առանձնակի, խիստ առանձնակի ջերմ վերաբերմունք եւ գործնական վերաբերմունք ունենանք այդ մարդկանց նկատմամբ, ովքեր 25 տարի առաջ կրեցին մեր պատմական հաղթանակը։ Գիտեք, դրա պատճառները ես նաեւ փնտրում եմ ու կարծեք թե գտնում այն բանում, որ տարիներ ու դարեր շարունակ մենք կերակրվել, դաստիարակվել ենք բարոյական հաղթանակներով։ Անձամբ ես բոլորովին համաձայն չեմ այդ բարոյական հաղթանակներին, հարգելի բարեկամներ։ Դա խեղճի փիլիսոփայություն է, պարտվածի արդարացում։ Ինչ բարոյական հաղթանակի մասին է խոսքը։ Եթե ֆուտբոլային, ասենք, մրցաշար է, թող ներվի այդ համեմատությունը, որ բերում եմ, ֆուտբոլային մրցաշար է, խաղից դուրս վիճակում հակառակորդի խաղացողը մեր դարպասին գոլ է խփում, դատավորն էլ հաշվում է այդ գոլը, մենք հեռանում ենք մարզադաշտից այն գոհունակությամբ, որ այնուամենայնիվ բարոյական հաղթանակը մերն էր։ Բարոյական հաղթանակը դա պարտությունը քողարկելու շիրմա է։ Մեր պատմությունը հատկապես միշտ հապարտությամբ, զորեղությամբ, նոր սերունդին դաստիարակում ենք ավարյալի ճակատամարտի բարոյական հաղթանակով։ Նախ ասեմ, որ այդ ավարյալի ճակատամարտը գոյապայքարի, ազգային, հայ ժողովրդի գոյապայքարի, ուրեմն, պատերազմ չէր, որովհետև դա զուտ կրոնական պատերազմ էր, մի խումբ Վարդան Մամիկոնյանի գլխավորությամբ, իսկ Վարդան Մամիկոնյանը կաթողիկոս Սահակ Պարթևի թոռն էր, լավ գլխի էր ընկել, որ եթե հանկարծ մենք դարձյալ հեթանոսական կրոնին վերադառնանք, ապա վանքապատական այն հողերը, այն հարստությունները, որ հասել էր նրան իր մորական պապի կողմից, բոլորը իր ձեռքից գնում է, կազմակերպես մարդկանց գնացին։ Ինչ ճակատամարտ, դա սովորական, սովորական, ուրեմն, ազգականների հավաքեր, իրենց ճորտերին տարած փայտե եղաններով զոհվեցին, իհարկե, հազարավորները զուտ կրոնական հողի վրա, պահպանելու համար այն հավատը, որը իրենց հարստություն էր բերում։ Չեմ ուզում պատմական մեծ էքսկուրսներ անել, հար եղած դեպքում այդ մասին խոսենք, բայց որ ավարարի ճակատամարտը, որ մեզ մոտ այդպես ահագնացած սերնդեսերունդ դասավանդում ենք, այսօր պարսիկներ իրենց պատմության մեջ չեն էլ հիշատակում, որովհետև ոչ մի փաստ չունեն այդ մասին։ Բայց սակայն մի կողմ թողնենք պատմական այդ իրողությունները, խոսենք այդ բարոյական հաղթանակ կոչվածի մասին։ Ինչ շահեցինք մենք այդ բարոյական հաղթանակով։ Խարաքիլիսայի ճակատամարտը երբեմն համարում ենք հերոսամարտ։ Մենք պարտվել ենք այդ ճակատամարտում ի վերջո։ Ես չեմ նսեմացնում ոչ ավարայրի, ոչ Խարաքիլիսայի ճակատամարտի պատմական դերը։ Ավարայրը մի կողմից, այո, պահպանեց մեր հավատը, մյուս կողմից Խարաքիլիսան 4 օր շարունակ Խարաքիլիսայի մատուցներում թուրքերը ստիպված եղան հապաղել, դրանով փրկելով Դիլիջանը եւ Երևանը։ Այո, դա եղել է մեծ զոհերի գնով, եղել է իսկական ընդվզում, ճակատամարտ, և մենք կարող ենք գոնե այդպես բացատրել, բայց որ ասում ենք հերոսամարտ, բայց երբ որ Խարաքիլիսան համեմատում ենք Սարդարապատի հաղթանակի հետ, ինձ թվում է այդտեղ սխալ ենք, և այդտեղ դարձյալ գործ ունենք բարոյական կոչված հաղթանակի խրատների հետ, որպեսզի մեր այդ պարտությունը ցույց տանք, թե գիտեք, այնուամենայնիվ հաղթեցինք, չեք հաղթել, չէ, ճշմարտությանը պետք է նայել։ Թուրքերը 4 օր հետո մտան Խարաքիլիսա և 6 ամիս շարունակ օր ու գիշեր արյուն էին հեղում, թալաներ տեղ ունենում, Կայարանում բարձում էին տասնյակ ու տասնյակ վագոններով մարդկանց ինչքը և տեղափոխում էին Ղարս, տեղափոխում էին Թուրքիայի խորքերը։ Թող ներվի նմանօրինակ բան, ես դիտում եմ նաև այս անցած տարվա քառորյա պատերազմը։ Որպես կանոն, նահանջող զորքը պարտված զորքն է։ Եթե մենք նահանջել ենք, ապա այդ քառորյա պատերազմը համարել հաղթանակ, դարձյալ դրա իրավունքը չունենք։ Գուցե դաժան է հնչում, գուցե ոչ
ծանոթ տարբերակներով է հնչում, բայց ես հատկապես ուզում եմ շեշտել այդ պահերը, որպեսզի մենք կարողանանք հոգեբանորեն փոխվել, հեռանալ այդ բարոյական հաղթանակ ախտից և իսկական հաղթանակներ կարողանանք ձեռք բերել և տոնել։ Այնինչ մենք դաստիարակվել ենք այդ բարոյական հաղթանակներով, Սամվել Մամիկոնյանի կերպարով, որը ամենապակասը պետք է նրան երևի թող ներվի, որ եթերում եմ ասում, ստորագույն մի կերպար, որ ձեռք բարձրացրեց իր հարազատ հոր և մոր վրա։ Հետագայում այս կամ այն կերպ արդարացնելով նրա վարքը, ասում ենք, գիտեք, մայրը խորթ էր, չենք ասում, որ հարազատ հորը սպանեց, մայրը խորթ էր, ոչ, նրա մայրը խորթ չէր, նրա մայրը հարազատ էր, հայրն էլ էր հարազատ, մարդը պարզապես իր շահից դրթված կարողացավ նման սրբապղծության գնալ, դեմ կանգնելով իր քեռուն, արձունում։ Գիտեք ինչ, շատերին թվում է, թե խորենացին ընդամենը մեկ անգամ է Սամվել Մամիկոնյանի մասին հիշատակել և մեր հրաշագործ, հրաշագիր Ռաֆին էլ մեծ վեպ է ստեղծել, ոչ, Ռաֆին մի 4 անգամ հիշատակում է Սամվել Մամիկոնյանի մասին, ով հետագայում փախավ Բիզանդիա, ամուսնացավ հույն աղջկա հետ և իր ջոկատով հարձակվեց հայ նախարարների վրա, որոնք գալիս էին միանալու Պարսկաստանի տիրապետության տակ գտնող հայ նախարարների հետ ներքին համաձայնությամբ, կոտորեց նրանց և թալանեց։ Դավաճան ստորագույն մի մարդ ու կերպար, որ սերնդե սերունդ մենք դաստիարակում ենք Սամվել Մամիկոնյանով։ Ռաֆուն, որպես մեծագույն վիպասան, այդ տարիներին պետք էր այդպիսի բան գրել, բայց դա մենք դարձնենք մեր դասագիրքը, մեր հոգևոր դասագիրքը, ինձ թվում է վաղուց ստապվել է պետք։ Այսօր էլ մենք բավականին բարոյական պարտություններ ենք կրում, դրանք զարդարելով բարոյական հաղթանակ անունով, և միթե բարոյական պարտություն չէ, բարոյական այլասերվածություն չէ, երբ որ մեր գունավոր մետաղը մենք վաճառում էինք թուրքերին, և միթե բարոյական այլասերվածություն չէ, երբ որ թուրքական խնձոր է հայտնվում շուկայում, և իբրև թե չենք գտնում, թե ովքեր են դրանք ներկրել, և միթե բարոյական պարտություն չէ այն, որ մենք անարժան մարդկանց ընտրում ենք ազգային ժողովի պատգամավոր, ազգային ժողովը պետք է մեր համար լինի ամենասրբագույն այցյաններից մեկը, որտեղ հայոց օրենքներ են մշակվելու, ունակ մարդիկ պետք է մտնեն այդ ազգային ժողովում, ազգային շեշտում եմ, և այնտեղ օրենքները հաստատեն այնպիսի, որոնք կարողանան մեզ նոր հաղթանակների տանել, ներքին մաքրվածության տանել, սոցիալական արդարության տանել, մեր երեխաների համար լավ ապագա ստեղծել, բայց արիտես, որ այդ օրենքները ընդունողների շարքում մենք հանդուրժում ենք կաշառակերների, թալանչիների, գրփողների, և դեռ ընտրում ենք, և նա էլ դեռ ներշնչում է, թե բարոյապես ինքը շատ ազնիվ մարդ է, որտեղ ահա այսքան հազար ձայն նրան ընտրել է որպես ազգային ժողովի պատգամավոր։ Բոլորովին վերջերս իմ ընկերներից մեկը սեմինարի էր ծաղկաձորում, ապշած ետ էր եկել, պատմեր, թե ինչ հրաշալի հույրանոց ունենք, ուրախալի է անշուշտ, որ մենք այդպիսի հրաշալի հույրանոց ենք ունենում, բայց նա նաև ապշած էր այն բանով, որ երկու օր այդ սեմինարում մեկ մարդու գիշերավարձը պարզում է 135,000 դրամ է։ Դա այն դեպքում, երբ որ մենք անկախ մեր սոցիալական վիճակից 1000-1000 դրամ ամեն ամիս լրելիայն տալիս ենք մեր բանակին, և լավ ենք անում, որ տալիս ենք, բայց այս պայմաններում, սոցիալական այս պայմաններում սեմինար կազմակերպել և միայն մեկ մարդու գիշերավարձը 135,000 դրամ, ես բարեր չեմ գտնում դրա ասելու, պարզ է, որ փող են լվացել, պարզ է, որ ունեցել են ինչ-որ գրանտներ, այնպես ինչպես բոլորովին վերջերս ցնցեց մեզ այն լուրը, որ Եվրամիության այդ դրամաշնորների կազմակերպչուհին պարզվում է, մենք գիտեինք, որ գրանտակերներ ունենք, ամենամեծ գրանտակերը ինքն է, հարստացել է, շորթել է այդ գումարները, հայտարակելով թե մեզ, թե ձեզ, թե Հանրապետությունը Եվրոպայի աչքում։ Ահա մեր բարոյական հաղթանակների գինը, հարգելի բարեկամներ, մենք այդ մասին պետք է մտածենք և կարողանանք
մեր մեջից գտնել իսկականը, ռացիոնալը։ Երեկ ես դիտում էի Գյումրու քաղաքապետի ելույթը հեռուստատեսությամբ։ Ես նրան անչափ հարգում եմ եւ շատ ուրախացա, որ Գյումրին Կումայրի փողոց պետք է ունենա, որտեղ հնագույն գեղեցիկ այդ հին շենքերը պետք է վերականգնեն, բայց նա գիտեք ինչ ասաց, ասաց մեր նպատակը տուրիզմի զարգացումն է։ Մենք ձեզ հետ էլ միասին, ոչ միայն գյումրեցիներս, միշտ շփոթում ենք դա, մենք պետք է մաքուր պահենք քաղաքը, որովհետև մեր նպատակը տուրիզմի զարգացումն է, մենք վերականգնենք մեր հուշարձանները, որ տուրիստները գան հիանան։ Այնինչ ինձ թվում է, որ մենք պետք է մաքուր պահենք քաղաքը, որպեսզի մենք լավ ապրենք այդ մաքրության մեջ, մենք պետք է պահպանենք մեր հնությունները մեր համար եւ սերունդների, իսկ տուրիստները երկրորդական են։ Ճիշտ է, դա բիզնես է, բայց ինչու եք շեշտադրում, որ հանուն տուրիստի ենք մեր տունն ավլում, հանուն տուրիստի ենք մենք լվացքանում, հանուն տուրիստի ենք ուզում դրանք անել։ Ոչ, հանուն մեր պատմության, հանուն մեր մշակույթի պետք է այդ բոլորն արվի։ Ահա այդտեղ է, որ կա բարոյական հաղթանակներով կերակրվելու ակտը, որ մենք ուզում ենք շատ բարոյական Երևան ժողովրդի աշխին։ Այնուամենայնիվ տոն է, և ես կուզենայի իսկ սրտե շնորհավորել մեր բոլոր ազատամարտիկներին, երկրապահաներին, խոնարհվել նահատակների հիշատակի առջև, համոզված լինել, որ այն նոր նախաձեռնությունը, որ կա ազգ բանակ, պատիվ ունեմ, ես եմ, ահա այդ նշանաբանները յուրաքանչյուրս մեր հոգով, մեր արյամբ կկարողանանք իրագործել, և վերջում կուզենայի այնուամենայնիվ հաղորդումս ավարտել մի առակով։ Փիլիսոփաներից մեկին հարցնում են, թե մարդը միշտ իր հետ կռիվ ունի, ինչով բացատրել դա, և փիլիսոփան պատասխանում է, յուրաքանչյուրիս մեջ կա երկու գայլ, մեկը արյունարուշտ, նախանց, ինչքասեր, շահամոլ, մյուսը բարի, ազնիվ, առաքինի, նրանք միշտ կռվում են իրանց հետ։ Հարցնում են փիլիսոփային, իսկ ով է հաղթում։ Պատասխանը, հաղթում է նա, ում կերակրում ենք։ Կերակրեցիր արյունարուշտին, արյուն շատ կլինի, կերակրեցիր ազնիվին, ազնվությունը կշատանա։ Ահա նաև բարոյական մեծ խրատը, որ մենք պետք է հյուրացնենք ձեզ հետ միասին և ապրենք այդ օրենքներով։ Եվ միթե այդպես չէ, դատեցեք ինքներդ։